Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մտահոգված է վերջին շրջանում կուսակցության ներկայացուցիչների կամ համագիների ձերբակալություններով։ Այս մասին երկրին այսօրի հեռախոսազրույցում ասաց խորհրդարանում Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Նաիրա Զորաբյանը։ Վերջին նման դեպքը տեղի ունեցել նախորդային Ջերմուկում։ Ես իհարկե ձերբակ կմնամ վերջնական գնահատականներ տալուց, այնուհանդերձ պետք է ասեմ, որ այս ամենը մեզ մտահոգում է, որովհետև ինչ-որ տարօրինակ օրինաչափություն է նկատվում, ասաց պատգամավորը։ Հիշեցնելով Մասիս քաղաքի կոմունալ ծառայության աշխատակցի Արարատ ցեմենտի գործարանի նաև հիմա արդեն Արփա Սևան ընկերության Կեչուտի շահագործման պետի, որը նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության Ջերմուկի տարածքային կառույցի ղեկավարն է։ Հարցին, թե նման դեպքերը կապ ունեն Լևոն Տեր-Պետրոսյանի Բարգավաճ Հայաստանին արված առաջարկի, թե նաև նախկինում Հանրապետականի և Բարգավաճ Հայաստանի միջև առկա տարաձայնությունների արդյունք է, Նաիրա Զորաբյան ասաց, թե այս դեպքում նույնպես ձեռնպահ կմնա վերջնական գնահատական տալուց։ Իրավասու չենք իհարկե խառնվելու իրավապահ համակարգի գործառույթների մեջ, բայց բնականաբար որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ պիտի ասեմ, որ մենք մտահոգված ենք և անպայմանորեն քննարկելու ենք, անպայմանորեն վերլուծելու ենք խնդիրը և անպայմանորեն մեր տեսակետը հայտնելու ենք։ Կուսակցության նախագահան հանրապետությունից բացակայում է, բայց Գագիկ Ծառուկյանին վերադառնալուն պես, բնականաբար մենք պարբերաբար քննարկումներ ունենում ենք ներքաղաքական խնդիրների վերաբերյալ, ներքուսակցական խնդիրների վերաբերյալ, մենք անպայմանորեն վերլուծելուց, իրավիճակը հասկանալուց, յուրաքանչյուր այդ դեպքը առանձին այսպես ուսումնասիրելուց հետո մեր տեսակետը կհայտնենք անպայմանորեն, կարծում եմ դրանում որևէ մեկը չի պիտի կասկածի։